Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի փետրվարի 18-19 Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 66 դեպք, որից 3-ը նախկինում կատարված։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 29, մարմնական վնասվածք պատճառելու և խարդախության 7-ական, յուրացման կամ վատնմանու թմրանյութի հայտնաբերման 4-ական, գույքի դիտավորությամբ ոչնչացնելու 2, անձի առևանգման, ապօրինի կամ կեղծ ձեռնարկատիրության, հարկերից խուսափելու, կաշառակերության սուտ մատնության, պաշտոնյական լիազորություններն անցնելու, դատավորի դատախազի քննիչի կամ հետաքննության մարմնի կողմից, ցուցմունք կամ բացատրություն կամ կեղծ եզրակացություն տալուն կամ սխալ թարգմանություն կատարելուն հարկադրելու, ընտանեկան բռնության, անհետաձգելի միջամտության որոշումը կամ պաշտպանական որոշումը դիտավորությամբ չկատարելու, ծեծի և բժիշկների կողմից մասնագիտական պարտականությունները ոչ պաշտաճ կատարելու 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 1-ան հետ կորած 5 հետախուզվող, կամավոր ներկայացել է 5 հետախուզվող։ Գրանցվել է զինամթերքի կամավոր հանձնման 5 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 2 և բնակարանային գողության 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 15 պատահար, 1 մարդ զոհվել է, 24-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։